Mi քանի օր առաջ լրատվամիջոցներով տեղեկություն իմացանք, որ դատավորներից մեկը պահանջել է 150 000 դոլար կաշառք և մասամբ ստացել ու ձերբակալվել է։ Ես ուզում եմ իմանալ ձեր կարծիքը, այդ թիվը դատական համակարգի համար նորմալ թիվ է, թե միջին, թե շատ բարձր թիվ, ինչ կաշարքի ոլորտում այդ կոռուպցիա ինչ թվեր են պատտվում դատարաններում և ձեր վերաբերմունքը այդ կաշարակերությունը ընդհանրապես հնարավոր է դատարաններից վերացնել, թե միշտ առնչվելու ենք նման երևույթների։ Սա առաջին հարցը և երկրորդ հարցը, որը հնչեց մեկ այլ թեկնածուին ժամանակ և ձեզ ներկայացնելուց, ի վերջո դատավորները իրականում ազատ են, թե ազատ չեն, թե իրենց միշտ ներքին, այսպես ասած, գրաքննությունը կաշկանդում է, այսինքն, եվ որ մանկահասակ երեխա ունեցող կին է և որ նա մոլագար մարդասպան չէ, տերորիստ չէ, չգիտեմ, վտամարդու կյանքի համար վտանգավոր հանցագործ չէ, դատավորը նրան կալանավորելիս ինչով է առաջնորդվում, այ ես միշտ ուզում եմ դատավորներից հասկանալ, ինքը ինչով է առաջնորդվում, հանուն պետության, հանուն իր անձնական բարօրության, թե ինչով, որ ասենք կարող է ինչ-որ տնտեսական հարցով դատը կասկածելի ինչ-որ հանցագործության դեպքում, որոշի, որ պետք է այդ կնոջը զրկի ազատությունից, այդ դատարաններում ինչ պետք է արվի, որ դա փոխվի, թե պետք չի փոխվի, ես ձեզ շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Նազարյան, ես երկրորդ հարցից դերևս սկսեմ։ Ինչ վերաբերվում է ազատ լինելուն դատավորների, ես կարծում եմ, որ ազատ են, որովհետև ես այդպես եմ մտածում, ես այդպես եմ գործում և մեծ առումով գործում ենք անխավարկած, որ պետք է բոլորը ազատ լինեն։ Եթե իհարկե կան առանձին դեպքեր, ես դրանց մասին տեղեկություն չունեմ և չեմ կարող անգամ քննարկման առարկա դարձնել։ Իսկ ինչ վերաբերվում է դատավորի որևէ որոշում կայացնելիս ինչով է առաջնորդվում իմ պարագայում ու առնվազն մեծամասնության բոլորը ղեկավարվում են օրենքով, հիմք ընդունելով նաև սահմանադրական նորմերը և միջազգային իրավունքի նորմերը։ Դուք կոնկրետ դեպք նշեցիք, ինչի մասին ես ըստ էության տեղեկություններ չունեմ, անգամ մամուլով մեկ-երկու հրապարակում աշկիս տակ ընկել, հետևաբար չեմ կարող այդ մասով որևէ մանրամասներ հայտնել, բայց ինձ համար սկզբունքային է, որ պետք է առաջնորդվել օրենքով և սահմանադրությամբ, հանուն արդարության ես էլ ավելացնեմ։ Ինչ վերաբերվում է այն հարցադրմանը, որ սնանկության դատարանում այդ դեպքը տեղի է ունեցել, դրա հետ կապված կա հարուցված քրեական գործ, նախաքննություն ընթանում է, դատավորի նաև ազատության հետ կապված հարցը քննարկվել է բարձրագույն դատական խորհրդում, իհարկե ես չեմ մասնակցել հարցակուրթում, առաջնահերթ հարցակուրթում գտնվելու պատճառաբանությամբ, անմեղության կանխավարկածը չխախտելու տեսանկյունից նաև ելնելով, ես և չեմ տիրապետում, ամենայն դեպս այն ինչ տեսահոլովակ, որ դուք ասում եք, դա է միգուցե նաև ես դա եմ տեսել, բայց որևէ մանրամասները չեմ տիրապետում, քննությունը ցույց կտա։ Նաև անդրադառնում են հարցին ձեր, թե որն է նորմալը։ Իրականում այդպիսի թիվ չկա, որին կարելի ասել նորմալ, այսինքն չպետք է այդ թիվ լինի, որ մենք ասենք, օրինակ, հիմա դուք ասում եք 150 000-ը նորմալ է, ես ձեզ ասում եմ, նորմալը զրոն է, նորմալը արդարադատություն իրականացնել է օրենքի ու սահմանադրության համապատասխան։ Շնորհակալ եմ հարցի համար։ Համեցի կարծիքը։ Շնորհակալություն պատասխանի համար, ես ուղղակի ոչ թե կոնկրետ դեպքերի եմ ուզում, որ դուք պատասխանեք, որովհետև եղավ դեպք, երբ որ դպրոցի նախկին տնորենին, որը ուներ շատ փոքրիկ երեխա, էլի կալանավորեցին, հետո կալանավորեցին մի ակտիվիստ ու հետո մի պաշտոնյա կնոջ, հետո չգիտեմ մի մասնագետ կնոջ, ես եմ ուզում հասկանամ, որ ով է ստիպում դատավորին, կարող են ստիպել դատավորին, որովհետև ես ուզում եմ, որպես դուք դատական համակարգի ներկայացուցիչ, հանրությանը, ոչ միայն ինձ, հանրությանը ասել ինչ է տեղի ունենում,
դուք ասում եք օրենքով է առաջնորդվում, այո, օրենքով, բայց այս խորհրդանում, այստեղ մենք ընդունել ենք օրենքներ, որը տնային կալանք, չգիտեմ ինչ որ այսպիսի միջոցներ են սահմանում, որը չգիտես խի հազվադեպ է կիրառում։ Ես ուզում եմ ասեմ, ինչու է դատարանը, դատավորը դիմում այդ ամենակոշտ խափանման միջոցին։ Ինչ վերաբերում է կաշառքի չափին, ես նկատի ունեմ այս գումարների շրջանառությունը 150,000, որը ասենք սովորական մարդու համար ինչ-որ ահռելի գումար է թվում, դատարանում մեր թվերի շրջանառությունը դա սովորական երևույթ է, և ի վերջո ինչ է պետք անել, որ դատավորը կաշառք չվերցնի, ի՞նչ է պետք փոխել այս երկրում։ Շատ լավ, ես չեմ ասի ինչ անենք, որ դատավորը կաշառք չվերցնի, բայց ես կասեմ, որ այն հակակոռուպցիոն քաղաքականությունը, որը որ տարվում է, համոզված եմ իր ազդեցությունը կունենա, ինչի մի մասն ինքնակազմ դատավորների աշխատավարձների բարձրացումը և նաև սոցիալական երաշխիքների, համապատասխան երաշխիքների ապահովումը։ Ես համոզված եմ, որ այս փոփոխությունները նաև վերջերս էլ բավականաչափ աշխատավարձի բարձրացումը տեղի ունեցել դատական համակարգում, միջինը դատավորների աշխատավարձը մոտ 50%-ով, հա, 30-40 ինչ-որ մի մասի համարալթիվ, միջինացված 40-50%-ով աշխատավարձերի բարձրացում տեղի ունեցել է, ու ես համոզված եմ, որ սա իր դրական ազդեցությունը ունենալու է։ Ինչ վերաբերվում է ձեր մյուս հարցադրմանը, որ կալանքն է ընտրվում, մենք գիտենք, որ բացի կալանքից պարզ է, այլ ընտրանքային խափանման միջոցների մասին եք նաև դուք ասում, տնային կալանք կամ այլ խափանման միջոցի, ամեն գործով ես ընդհանուր, հա, ձեզ խնդրում եմ պատասխանաս ընկալեք այդպես, որ ընդհանուր եմ պատասխանում ես, որովհետև յուրաքանչյուր գործով, յուրաքանչյուր գործով փաստական հանգամանքները տարբեր են, ես չեմ կարող ասել, որ գործով դատավորը ինչ ձևով է մտածում, ու հնարավոր է, որ դատավորը մի դեպքում, հա, անձի, ֆիզիկական անձ պատկերացնենք, մի դեպքում X դատական ակտը կայացնի, մյուսի դեպքում X դատական ակտը, բայց հիմքում լինեն այլ փաստակազմեր, որոնք որ առանձին գնահատման պետք է ենթարկի դատավորը օրենքի և սահմանադրության հիման վրա։ Շնորհակալ եմ հարցին։ Thank you.